ձեր դիրքորոշումն էինք ուզում լսել եկեղեցու եւ վեհափառի թիրախավորման վերաբերյալ։ Բայց ինչ դիրքորոշում ես պետք է ունենամ։ Ուզում եմ զավթել, այդ խայտառակության հանդեպ։ Մի հարց տվեք։ Մի վայրկյան։ Ո՞վ է դիրիժորը։ Չէ, չէ, դուք խոսեք, պարոն նախագահ։ Այդ խայտառակության հանդեպ ես ինչ դիրքորոշում պետք է ունենամ։ Պարզ չէ, որ անընդունելի է, ընդհանրապես անընդունելի է այդ թեմայով որևէ խոսակցություն։ Այս խոսակցությունն ու ենթադրվող գործողությունները ինչ հետևանքների կբերեն եւ հաշվի առնելով, որ Փաշինյանը այսպես կառուցվածքային թիրախավորման է անցել, խմբեր է ձևավորում, հայտարարություններ է արում, արդյոք ձեր քաղաքական ուժը եւս կառուցվածքային առումով գործնականորեն կմղվի պաշտպանելու հայ առաքելական եկեղեցուն ըստ անհրաժեշտության։ Մենք այդ հարցում կհետևենք վեհափառ հայրապետի հորդորներին, վեհափառ հայրապետի դիրքորոշմանը։ Ձեր կարծիքով ինչու հիմա մտավ սա օրակարգ, հաշվի առնելով նաև մի շարք կարծիքներ, որ ըստ էության Ադրբեջանից հնչող հայտարարություններից հետո տեղի ունեցան։ Ես կարծում եմ, որ որպես առիթ երևի Շվեյցարիայում վեհափառ հայրապետի ելույթներ, այդ միջոցառումներ, բայց ամբողջովին տեղավորվում է իր այսպես հնարած նոր Հայաստանի կոնցեպտի մեջ։ Այս Այսինքն հայոց պատմությունը փոխելով Հայաստանի պատմության, հայ առաքելական եկեղեցուն վարկաբեկելով, սա նույն շղթայի տարբեր օղակներ են։ Եվ այստեղ զարմանալու բան չկա։